իրանք իրենց օրակարգն են ձևավորել, որը շատ մեծ ընդհանրություն ունի այն օրակարգի հետ, որը ես եմ առաջարկել հայտնի հանգամանքների բերումով։ Ես ուզում եմ պարզ լինի։ Իրանք չեն միացել ինձ, ոչ էլ ես եմ միացել իրեն։ Իրանք իրանց օրակարգն են բերել, ես իմ օրակարգն եմ բերել կամ մենք մեր օրակարգն ենք բերել, եւ այդ օրակարգերը պարզվում է, որ մեծապես համընկնում են։ Եվ սա հենք է ստեղծում, որ մենք այդ օրակարգի շուրջ աշխատենք։ Այսինքն մեր ջանքերը մեկտեղ, եթե նույն խնդիրներն ենք ձևակերպել, ինչու այդ նույն խնդիրների շուրջ չաշխատենք։ Երկրորդ նրա մասին էր, որ արդյոք Կտրիճ Ներսիսյանը ինչ։ Հա, հա։ Այո, պատրաստ եմ, պատրաստ եմ ընդունել մի օրակարգով իր արժանապատիվ հեռացումը ապահովելու օրակարգով, որ պահին պատրաստ լինի հանդիպել, ես պատրաստ եմ։ Ինչ վերաբերում է 10 եպիսկոպոսներին, նրանք ավելի լավն են, խոսքը դրա մասին չի։ Ինչով են նրանք ավելի լավը, որ նրանք ընդունում են նորոգման, վերանորոգման, ներողություն, բարենորոգման եւ ինչու՞ չէ, նա վերանորոգման, բարենորոգման օրակարգը։ Այսինքն, այստեղ խոսքը բովանդակության մասին է։ Մենք օրակարգը ինչի մասին է, որ պետքա լինի հաշվետվողականություն, թափանցիկություն, բարեվարքություն, եւ մենք բոլորը մենք ընդունում ենք այդ օրակարգը, իրենք էլ են ընդունում, իրենք դուրս չեն դնում իրենց այդ օրակարգից եւ այդպես շարունակ։